Ախր դու համ էմոցիայի տակ բռնվում ես, բոլորը պատասխան եք տալիս։ Բայց օրենքով լսում եմ։ Աջոցի։ Մեն վազես։ Ազատություն։ Հայք, ի՞նչ տեղի ունեցավ։ Մտածեք, ի՞նչ տեղի ունեցավ։ Պայքար ենք ազատության համար, ի՞նչ եղավ։ Կուզեին տանեն, հետո ինձ սխալվել են։ Ժողովուրդ, ցաղով գնում ենք։ Ինչ է դա հանդիրանը, Ֆրանսիայի հրաբարակ։ Հայք, ինչքան ժամանակ է, որ այստեղ եք։ Ոտ 45 րոպե ժամը մնդեղ էին փագել, չէին թողնա ճամպեն բացվեր։ Այնտեղ որտեղ։ Կանյակի գործարանի ներքևը, մենք շատ մեծ քանակությամբ ավտոներով գուկայինք, փագեցին, հետո մենք փագինք մնացած հատվածը, բանակցեցինք, թողեցին, հետ առանքը մենք մեր ավտոն պահեցինք։ Դրանց հետո եկանք որոշին, որ պիտի տանին, մենք է պահվանք մեր ավտոյի մեջ, որպես մեր կացարան։ Բայց ամերիկան ասեցին, որ սխալվել են, բայց արդեն տանեին։ Բայց մինչև է տանում էին ձեզ։ Հա, մինչև է տանում։ Ձեր կարծիքով ինչով էր պայմանավորված, որ ասացին սխալվել են։ Չգիտեմ, իրանց պետք է հարցնեք, չեմ կարծեմ, բայց շատ ուրախ էին իրանք այդ փաստիկը հարցից։ Հիմա ուր եք գնում։ Ֆրանսիայի հրաբարակ հաղթելու իշխանության։ Մեքենայով։ Անպայման։ Հակ է տարածքը։ Դե ինչքան կրծանք կերտանք էլ։ Քանի հոգով էիք, որ ասում եք շատ մեքենաներով էինք գալիս։ Սկզբում Գյումրի շարժվել ենք 13 ավտոյով, Երևան հասնենք առաջ 100 ավտոյից ավել են արդեն։